Ողջույն հարգելի ուղդիրներ, Հանրային ռադիոյի ուղիղ եթերում հաջողության նոտա շարքի 2021 թվականի առաջին թողարկումն է, ողջունում եմ մեր լսարանին եւ պատահական չէ, որ մեր այսօրվա առաջին հյուրը, առաջին զրույցը գիտական ասպարեզի հետ է առնչվելու եւ հերավար տարբերակով ես կծավալեմ իմ զրույցը, թեև աշխատանքի բերումով իմ այսօրվա զրուցակիցը բնակվում է Ամերիկայի Միացյալ Նահանգներում, բայց ներկայումս նա գտնվում է Հայաստանում եւ սիրով ուզում եմ ողջունել դոկտոր պրոֆեսոր մաթեմատիկոս Նաիրա Հովակիմյանին, բարև ձեզ։ Ուրախ եմ ձեզ ողջունել Հանրային ռադիոյի ուղիղ եթերում եւ թերևս սկսենք ընտանիքից։ Գիտեմ, որ սերը մաթեմատիկայի հանդեպ ձեզ մոտ եղել է դեռ դպրոցական տարիներից, ինչով է դա պայմանավորված։ Պարզապես մաթեմատիկական խնդրի դրվածքով, նրանց ճշգրտության աստիճանով, ես փոքրուց ճիշտ ասած սիրել եմ ավելի շատ լեզուներ, սերը մաթեմատիկայի հանդեպ խորացավ 5-6 դասարանից, երբ սկսեցինք զբաղվել երկրաչափությամբ, 6-րդ դասարանում ֆիզիկայով եւ երկրաչափությամբ շատ տարվեցի, իսկ ավելի շատ դեպի մաթեմատիկան սերը խորացավ 9-10-րդ դասարաններում։ Այ ումից էր փոխանցվել սերը։ Ահա, ումից էր փոխանցվել սերը։ Այդ սերը հանդեպ հաշվողական առարկան, հանդեպ մաթեմատիկան, ումից էր փոխանցվել ձեզ, ծնողներից, ուսեբարեկամներից։ Կարելի ասել ավելի շատ դպրոցում մատուցվելու ձևից, մաթեմատիկայի, եւ թերևս մի փոքր նաեւ ընտանեկան միջավայրում մաթեմատիկոսների առկայությունից։ Այնուհետև ձեզ ճանապարհ տարավ դեպի Երևանի Պետական Համալսարանի Մաթեմատիկայի եւ Մեխանիկայի ֆակուլտետ, այո՞։ Այո։ Ահա։ Բնականաբար պաշտպանեցիք դոկտորական աշխատանքը եւ իսկ դա եղավ ոչ թե այստեղ Հայաստանում, այլ Ռուսաստանի Դաշնությունում, Մոսկվայի Կելդիշի անվան Կիրառական Մաթեմատիկայի ինստիտուտում, ինչպես հայտնվեցիք Ռուսաստանի Դաշնությունում։ Պետական համալսարան ավարտեցի 88-ին, որը Հայաստանի համար նմանատիպ մի ճգնաժամային տարի էր, եթե ոչ ավելի դժվար, քան 2020-ը, եւ թեկնածուական դիսերտացիան պաշտպանելու նպատակով ես փորձեցի մեկնել Մոսկվա, հուսալով, որ այնտեղ գտնեմ ավելի առողջ գիտական միջավայր, ավելի մեծ հեռանկարով, եւ 88-ից 91-ին Մոսկվայում պաշտպանեցի թեկնածուական ատենախոսությունը, վերադարձա Երևան 92-ի հունվարին և հայտնվեցի ճգնաժամային երկրի պայմաններում, հետո փորձեցի բնականաբար աշխատանքային հաջողությունները զարգացնել եվրոպական երկրներում, ապա Ամերիկայի Միացյալ Նահանգներում։ Այո, ասենք որ ճանապարհը ձեզ տարավ դեպի Գերմանիա, այնուհետև Ֆրանսիա, նոր հետո հասակ Ամերիկայի Միացյալ Նահանգներ։ Այդ հաճախակի փոփոխությունը երկրի, վայրի, հա, ապրելատեղու, այ ինչ ձեզ տվեց առհասարակ եւ դուք տեսակով հարմարվող եք, կարելի ասել։ Հարմարվելը ինձ թվում է ճիշտ բառը չէ այստեղ օգտագործելու համար, կարևորը ձգտումն է կյանքում կայանալու եւ քո տեղը ճիշտ գտնելու։ Ինձ թվում է մարդիկ իրենց կյանքում լինում են հաջողակ եւ արդյունավետ, եթե կարելի է այդպես ասել, եւ կարողանում են կյանքի հնարավորությունները ճիշտ ձևով օգտագործել։ Եվ երբ դու ունես այդ ձգտումը եւ փորձում ես քեզ ընձեռված հնարավորությունները ճիշտ ձևով օգտագործել, երևի թե դա այլ կերպ կարելի է անվանել հարմարվել, ինչը դու օգտագործեցիք։ Նայրա, այն տարիների համար պատերազմական մութ ու ցուրտ տարիներին շատ բարդ էր հայտնվել եվրոպական նման հեղինակավոր ուսումնական հաստատություններում, երևի թե ամենադյուրինը գուցե դեպի Մոսկվա ճանապարհն էր, այդ ձեզ ինչպես հաջողվեց եւ առհասարակ ինչի մասին է խոսում այդ ամենը, ձեր պրպտող տեսակի մասին է խոսում, գտնել այդ նման կրթաթոշակներ, նման ծրագրեր եւ հասնել Եվրոպա։ Իհարկե, այդ մութ ու ցուրտ տարիներին պետք է խոստովանեմ, որ երբ ես Մոսկվայից վերադարձա, Հայաստանում խավար էր, տանը շատ հաճախ լինում էր 5-7 աստիճան, փոքր պատշգամբում փայտի վառարանի շուրջը ընտանիքը հավաքվում էր մի փոքր ջերմություն ստանալու, իսկ ես փակվում էի սառը սենյակում,
հինգ աստիճանով, նավթելամպով և փորձում էի գիտական հոդվածների վրա աշխատել, մեքենագրում էի փոքրիկ մեքենայով և տպագրական մեքենայով նկատի ունեմ, որովհետև այն թվերին բնական համակարգիչներ չկային, ակնկալել ունենալու համակարգիչ, և եթե անգամ ունենայինք էլ չկար հոսանք, և փորձում էի այդ 5-7 աստիճան ցրտի պայմաններում երբևէ չկորցնել իմ, այսպես ասած, մրցունակությունը հոդվածների տպագրելու քանակով, քանի որ միշտ փորձում էի ընկալել, որ մեր խավարը և մեր դաժան պայմանները բավականին լոկալ երևույթ են, այսինքն միշտ փորձում էի հասկանալ, թերևս նաև այդ ինտերնետի բացակայության պայմաններում, որ այդ խավարը և ցուրտը Հայաստանի համար լոկալ տեղային դժվարություններ են, որ եթե Հայաստանից դուրս գանք և հայտնվենք այդ նույն Եվրոպայում կամ Ամերիկայում, այնտեղ կլինի և լույս, և հոսանք, և կլինի զարգացման համար նորմալ պայմաններ, և այնտեղի մարդկանց համար դժվար կլինի ընկալել, որ ինչ-որ Հայաստանի ներսում մութ ու խավար է, և այդ իսկ պատճառով մարդիկ չեն կարող աշխատել և իր վիճակի չեն աշխատել, այսինքն երբ դու դուրս ես գալիս մի միջավայր, որտեղ մարդկանց մրցունակության համար ստեղծված են նորմալ պայմաններ, դու չես կարող պատճառ բերել քո երկրի վատ պայմանները և այդ մրցունակությանը չդիմադրել արժանավայր ձևով։ Այդ իսկ պատճառով ես փորձում եմ նույնիսկ խավարի ամենադաժան պայմաններում և կենսամակարդակի համար ամենաանբարենպաստ պայմաններում աշխատել ամենադաժան ձևով, որպեսզի մրցունակությունը երբեք չկորի, թեկուզ փաստաթղթային հիմունքների վրա, այսինքն երբ որ ես ռեզյումե է ներկայացնեմ ինչ-որտեղ, այդ ռեզյումեն միշտ շողա իմ տարիքի համար համապատասխան ձևով, որ երբեք այդ ռեզյումեից չերևա, որ ես պատերազմի մեջ եմ, որի պատճառով ես ի վիճակի չեմ աշխատել և տպագրվել։ Եվ այդպես փորձում էի իմ մրցունակությունը պահպանել խավարի պայմաններում, ցրտի պայմաններում, ընտանիքից մեկուսանում էի սառը սենյակներում, հագնվում էի թերևս և վերարկու և ձեռնոցներ, և գլխարկ, և փորձում էի ամբողջ գիշերը, չգիտեմ, խավարի լամպով, այդ նավթալամպով, մոմով, չգիտեմ, փորձում էի միշտ աշխատել, դրա համար ես միշտ հավատում եմ, որ աշխատանքով և կամքի ուժով հնարավոր է ամեն ինչ նվաճել կյանքում, այսինքն եթե պատճառ չբերես դժվարությունները, փորձես համառել և աշխատել և կյանքդ ներգնել, կարելի ամեն ինչ հաղթահարել թերևս։ Ես լսում եմ ձեզ և իսկապես վերհիշում եմ այդ տարիները, այդ դժվարին տարիները և նաև փորձում համեմատականներ անցկացնել այսօրվա սերնդի հետ, երիտասարդների հետ, ճիշտ է, նրանք ևս տեսան դժվարություններ և տեսնում են, բայց ես չգիտեմ, եթե նրանք հայտնվեին 90-ականներին, այսօրվա երիտասարդներին ինչպես իրենց կդրսևորեին, այնչն է պատճառը, որ նոր սերնդը կարծես պատրաստ չէ այդ դժվարությունները անցնելուն, ի՞նչ կասեք, ի՞նչ տարբերություններ եք տեսնում սերունդների միջև։ Գիտեք, ճիշտ է, եթե նրանք էլ հայտնվեն նույն պայմաններում, նրանց մի մասն է պատրաստ կլինեն նույն դժվարությունները անցնելու, պարզապես նրանք այդ պայմաններում չեն հայտնվել, նրանք դեռևս գտնվում են այն պայմաններում, երբ մի փոքր երևի թե բողոքելու, դժգոհելու հնարավորություններն ավելի շատ են։ Մենք հայտնվեցինք այն պայմաններում, երբ ելք չկար, այսինքն չկային այդ սոցիալական ցանցերը, որտեղ մարդիկ կարող էին ժամեր անցկացնել և բողոքել ինչ-որ բաներից, դժգոհել, մենք պարզապես պետք է գոյատևեինք և ես հիշում եմ, որ ոտքով կարող էի օրական 2-3 ժամ քայլել, գնալ հասնել աշխատանքի վայր և հայտնաբերել, որ այնտեղ ամբողջ օրը այդպես էլ հոսանք չտվեցին, որ միգուցե ինձ հաջողվեր մի հատ իմեյլով արգել, քանի որ տներում բնական է համացանց լինել չէր կարող, եթե կար համացանց, ապա դա կար միայն, չգիտեմ, կամ ակադեմիայում, կամ համալսարանում, կամ ինչ-որ մի հատուկենտ հաստատություններում կային, այո։ Պետք է ինչ-որ մի փոքր ֆլոպի դիսկը ձեռքից վազվզեի մի տեղից մի տեղ և այդ ամբողջ ճանապարհները կտրեի ոտքով առանց տրանսպորտի, քանի որ չկար բենզին, չկար ոչինչ, եթե ես ուզում էի իմ կյանքում ինչ-որ բանի հասնեի։ Եվ ես գիտեի, որ այլ ընտրանք չունեմ, դա պայքարի միակ ուղին էր։ Իհարկե չմոռանանք, որ նաև այս սերունդը նաև…
մեզ պարգևեց անվախ զինվորների մի սերունդ, ովքեր անձնուրաց դուրս եկան մարտի եւ մարտնչեցին պարգ ու պատիվ մեր տղաներին։ Եվ իհարկե այստեղ մի հարց Աստվածի համատեքստում, այ եթե այն ժամանակ ձեր տարիները լիներ համացանց ինչպես այսօր, գուցե կխանգարեր ձեզ, գուցե դուք չհասնեիք նման հաջողությունների, ինչպես ինչպիսին որ հասել եք արդեն։ Ես չեմ կարծում, որ դա կխանգարի, դա փոքր ինձ ավելի արագ հասնել ամեն ինչի։ Որովհետև այսօր այդ նույն համացանցը ինձ օգտվում է ամեն ինչի ավելի արագ ու հեշտ հասնել։ Դա մի փոքր գալիս է նաև մարդու տեսակից ու դաստիարակությունից, ինձ թվում է, և այդտեղ պետք է ես ըստ անժամվում գնահատեմ իմ ծնողների ներդրումը մեր մեջ, քանի որ այն ինչ ստանում ես ընտանիքում փոքրուց, ունի հատուկ նշանակություն, իսկ մայրս մեզ փոքրուց միշտ դաստիարակել է, որ ձգտող լինենք, ձգտենք միշտ ամեն ինչում հասնել լավագույնին, երբեք երկրորդ լավով չբավարարենք, միշտ փորձենք լինել ամեն ինչը անելուց, հոգի դնենք ամեն ինչի մեջ, անենք ամենաազնիվ ձևով, ամենակատարյալ ձևով։ Հայրս մեզ շատ փոքրուց սովորեցրել է և շատ մատ խաղալ, և լող է գնալ, և ինքը եղել է սպորտի վարպետ, և այդ մրցակցային ոգին, որ պետք է ամեն ինչում պայքարել, չհանձնվել, դա հորից ենք մենք մեր ժառանգել, ես և քույրս, և երևի թե այդ համադրությունը, որ հայրիկը մեզ միշտ հետևել է, որ այդ սպորտային ոգին ունենանք, իսկ մայրիկս ով գիտությամբ է զբաղվել, միշտ հետևել է, որ աշխատանքի մեջ լինենք շատ մանրակրկիտ, ուշադիր և շատ կատարյալ ոգով աշխատենք, ու այդ ձգտումը, որ միշտ լավից լավը կարելի է լինել, կարելի ավելի բարձր որակով ամեն ինչը կատարել, միգուցե դա նպաստել է նաև ձգտող լինելուն և միշտ ավելի առաջ գնալուն կյանքում։ Այսինքն դուք մաքսիմալիստ եք, ես այդպես հասկացա, որը փոխանցվել է ձեզ ծնողներից։ Դե մաքսիմալիստ այդքան էլ լավ բար չէին կարծիքով։ Խնդրեմ դուք բերեք ձեր հոմանիշը, խնդրեմ, առաջարկեք։ Միշտ կարելի ձգտել ավելի լավին հասնելու, իսկ մաքսիմալիստ երևի հնարավոր չի դառնալ պարզապես։ Այդ ձգտել աշխատել, ձգտել ավելի լավին հասնել, ձգտել միշտ, գիտեք, միշտ կարելի ավելի մեծ պատկերը տեսնել, ինչպես ասում են, և երբեք չզիջել, եթե ես, գիտեք, որ ասում են այսօրվա գործը վաղվան մի թողնիր, ինձ թվում է դա ամենաճիշտն է, երբ դու ամեն օրը լցնում ես, քո վաղվա օրը ազատ է մնում նոր բան անելու, իսկ որ դու գիտես, օրինակ, ինչ-որ մի բան կա, որ դու կարող ես նաև վաղը անել, ու այսօր չես անում, ասենք այսօր հանգստանում ես, ու հետո այդ գործը մտածում ես, որ դա կարող ես նաև վաղը անել, քանի որ դրա խիստ անհրաժեշտություն այսօր չկա, ու դա վաղն ես անում, չէ՞ դու արդեն մեկ օրով հետ ընկար, իսկ եթե դու այսօր անես, քո վաղվա օրը ազատ կլինի, դու մի բան կարող ես ավել անել, և այդ անընդհատ շարժման մեջ լինելը, անընդհատ առաջ գնալու ցանկությունը, այսինքն երբ ասում ես մաքսիմալիստ, դու արդեն ինչ-որ վերջակետ ես դնում, ես չեմ սիրում վերջակետեր դնել, դա պետք է հասնել մաքսիմումին, յուրաքանչյուր գործում հասնել կատարելության։ Մաքսիմում չկա, չկա, կյանքան շատ լավ բան է։ Հանրային ռադիոյի ուղիղ եթերում հաջողության նոտայի այս տարվա առաջին թողարկումն է, և իմ այսօրվա զրուցակիցը մաթեմատիկոս է, դոկտոր պրոֆեսոր Նայրան Հովակիմյանն է, ում հետ շարունակում եմ զրույցս հեռավար տարբերակով, դեպ ասեմ, որ Նայրան աշխատում է կառավարման և նավիգացիոն համակարգերի բնագավառում, և նրա ստեղծած համակարգը լայն կիրառում է գտել ամբողջ աշխարհում, թե ինչի մասին է խոսքը, այսպես ավելի հա բացված կոն համատեքստում կփորձենք հիմա պարզել ձեզանից։ Նայրա, խնդրեմ մի փոքր մեր լսարանին ներկայացրեք, ինչու՞մ է կայանում այդ համակարգը։ Մենք աշխատում ենք կառավարման համակարգերի բնագավառում, և մեր ստեղծած L1 adaptive կառավարման համակարգը կարողանում է կայունություն պահպանել բավականին մեծ անճշտությունների պարագաներում։ Ուրեմն սկսեմ նրանից, որ ղեկավարվող համակարգերը, որոնք մենք փորձում ենք օգտագործել տարբեր պայմաններում, դրանք բոլորը կարիք ունեն մոդելավորման։ Ինչ է նշանակում մոդելավորում։ Երբ սկսենք, օրինակ, մեր սովորական
ջերմաստիճանի պահպանման համակարգից, որոնք մեր տներում տեղադրված են, ասենք, ջերմաստիճաններ կամ այսպես ասած օդի ջերմաստիճանի պահպանման համակարգերը, նրանք փորձում են մեր, ասենք, օդի ջերմաստիճանը պահեցած դիապազոնում, նրանք ունեն ինչ-որ ավտոմատ կառավարման ռեժիմ, մենք նշանակում ենք, որ ասենք ուզում ենք տանը լինի 22 աստիճան, նրանք երբ տունը սառում է կտաքացնեն մինչև 22 աստիճան ու կկանգնեն, հետո սառելուց նորից կփորձեն բերել այդ ջերմաստիճանին։ Նման ավտոմատ կառավարման համակարգեր, դա ամենապրիմիտիվն է, իդեպ երբ դասավանդում ենք, օրինակ ենք բերում, նման ավտոմատ կառավարման համակարգերը ավելի մի փոքր բարդ տեսակը մենք բոլորս գիտենք մեքենաներից, որ ասում ենք ավտոպիլոտ, ինչպես գիտեմ ավտոպիլոտ բառը հայերեն թարգմանվում է, թե չէ, եւ հետո ասենք հասնենք ինքնաթիռների, արդեն ավելի երևի թե գրագետ հայերեն եզրույթը կլինի ինքնակառավարվող համակարգ։ Այդ ինքնակառավարվող համակարգերի համար անհրաժեշտ են ավտո կառավարման համակարգերի տեսության գիտելիքներ եւ մոտեցումներ։ Մեր մշակած տեսությունը հնարավորություն է տալիս ավելի շատ կայունության պաշարներ ապահովել։ Ինչ է նշանակում կայունության պաշարներ։ Եթե ես հիմա օրինակ բերեմ, ամենահարմար օրինակը, որը լայն մասաներին հասանելի կլինի, և ունկնդիրների մեծ մասը թերևս հեշտությամբ կընկալի, դա կլինի թռիչքների կայունությունը, երևի թե մեր բոլոր ունկնդիրները օգտվել են ինքնաթիռից գոնե մեկ անգամ, և գոնե մեկ անգամ ունեցել են ամրացրեք ձեր ամրագոտիները հայտարարությունը, այսինքն երբ թռնում ենք, շատ հաճախ լինում են տուրբուլենտ իրավիճակներ, և անհրաժեշտ է լինում կապել ամրագոտիները։ Այդ պարագայում ինքնաթիռի թռիչքի որակները պարզապես թուլանում են, իսկ երբ ինքնաթիռը թռնում է շատ կայուն, կարիք չկա կապել ամրագոտիները և այլն, դրանք կոչվում են level 1, այսինքն առաջին կարգի մաքուր որակի թռիչքային կայունության պայմաններ։ Մենք կարողանում ենք ապահովել բավականին բարձր այդպիսի կայունության որակ, բավականին բարձր անճշտությունների դեպքում, այսինքն նույնիսկ այն պայմաններում, երբ որոշ ինքնաթիռներ ունեցել են ավտովթարներ, այսինքն ուզում եմ ասել ավտովթար, հետո հիշեցի, որ ինքնաթիռի համար դա ավտովթար չի, չգիտեմ, ինչ-որ վթարներ, վթարային իրավիճակ, ահա, վթարային իրավիճակներ, մենք որոշ վթարային իրավիճակներից ցույց ենք տվել, որ մեր համակարգը կարող է նրանց փրկել, և կարողացել ենք դա փորձնականում ապացուցել։ Ամենապարզագույն օրինակը, որ կարող եմ բերել մեքենայի վրա, օրինակ, երբ ես առաջին անգամ տեղափոխվեցի Իլինոյի նահանգ, ես սառույցի վրա մեքենա վարելու փորձ չունեի, քանի որ Երևանում, ինչպես գիտեք, մենք փոքրուց չենք վարել մեքենա, աղջիկները Հայաստանում չեն վարել մեքենա, ես գնացի Ամերիկա մեքենա վարելու փորձ չունեի, և երբ սովորեցի մեքենա վարել, սկզբում Ջորջիայի նահանգում էի, որը տաք էր, ձյուն չէր տեսել, հետո Վիրջինիայի նահանգում նույնպես ձյան վրա մեքենա վարելու կարիքը չէի ունեցել, և երբ տեղափոխվեցի Լինոյի նահանգ, պարզապես ձյան վրա մեքենայի վարելու փորձ չունեի, և առաջի անգամ երբ ձյուն եկավ, ես պարզապես ավտովթար ունեցա հենց առաջին օրը։ Երբ ես եկա աշխատանքի վայր, բավականին հուզված և վրդոված, ու կոլեգաներիս պատմեցի, որ գիտեք, այսպես վթար ունեցա, ինձ հարցրեց, ինչպես է պատահել, ասեցի, դե ձյուն եկա, սկսեցի արգելակել, ասեցի, վայ, որ ձյուն է գալիս, չպետք է արգելակես, պետք է դանդաղ քշես։ Հաջորդ օրը ես նույն ավտովթարը կրկնեցի։ Այսինքն ինչ է տեղ ունենում, երբ դու ունենում ես քո համար անկանխատեսելի պայմաններ, դու փորձում ես ավելի շատ միջամտեսակ երևույթին, այսինքն երբ որ դու փորձում ես արգելակել ու մեքենան քեզ չի ենթարկվում, ճիշտ հակառակը փորձում ես սահել, դու փորձում ես ավելի ուժեղ արգելակել, որտեղ քեզ այդ պահին թվում է, թե դու ավելի ուժեղ արգելակելով նրան կկարողանաս կանգնեցնել, բայց իրականում նա սկսում է ավելի բաց սահել, և մեկ օր այդ խրատը լսելով
ես չկարողացա դառնալ հմուտ վարորդ, ես հաջորդ օրը նույն ավտովթար ունեցա, եւ դա ընդամենը երկու ավտովթար է, որ ես ունեցել եմ ամբողջ կյանքի ընթացքում, դա արդեն դրանից հետո դա չկրկնվեց, այսինքն երկու օրվա փորձը արդեն վերածվեց բնազդի, դա երբեք չկրկնվեց։ Ինչ է տեղի ունենում։ Տեղի ունենում այն, որ երբ որ վարորդը ստանում է իր համար անկանխատեսելի իրավիճակ, նա փորձում է դա ուղղել ու խորթել, եւ դա կարող է բերել ավտովթարի։ Նույնը եթե տեղի ունենում ինքնաթիռի հետ, նույնպես կարող է բերել վթարի։ Եթե ես սառույցի վրա քշում էի, համեմատաբար դանդաղ, զգուշորեն, քանի որ հասկանում էի, որ ինչ կարող է տեղի ունենալ, եւ թերևս դա ես չկարողացա կանխել, բայց մնացի կենթանի, քանի որ քշում էի դանդաղ, ապա ինքնաթիռը չէր կարող փրկվել, քանի որ նա օդի մեջ էր։ Երբ որ այսինքն վարորդը կամ օդաչուն փորձում է կանխել եւ փորձում է ուղղել ուղղորդել վթարային իրավիճակ, նա կարող է ավելի վատացնել իմ մեքենայի ավտովթարածես որպես փաստ եւ դերել վթարի։ Նման իրավիճակներից փրկելու համար, ասենք այսպեսի հայտնի արտահայտություն, pilot induced oscillation, երբ որ պիլոտը ինքը կարող է այդ տատանումները ներմուծել, երբ որ ինքը փորձում է այսպես ասած overcorrect, այդպես է ճիշտ բառը, նման իրավիճակներից փրկելու համար պետք է ունենալ այնպիսի մոտեցում, որպեսզի օդաչուն տեղյակ չլինի, եւ ինքը ավտոպիլոտ ու դեն այնպիսի մեթոդը մոտեցում, որպեսզի մեթոդը ինքը կարողանա ուղղի, այսինքն եթե իմ մեքենայի ավտոպիլոտը չսահի, ինքը ճիշտ գնա ու ես այդ լրացուցիչ արգելակելու կարիքը չունենայի, մեքենաս ինքը կարողանա ճիշտ իրան կարգավորել, որպեսզի ես լրացուցիչ չարգելակեի, ինքը ճիշտ գնա, ես իրան ինչ ձևով է փորձեմ ղեկավարեմ, ինքը ճիշտ գնա, լրացուցիչ իմ կողմից արգելակելու կարիք չլինի։ Այսօր այդ համակարգը օգտագործվում է օդանավերում։ Բավականին վայրերում, այո, բավականին անօդաչու թռչող սարքերում, այո, եթե մեր փորձարկումները արվել են եւ Boeing-ի վրա եւ Learjet-ի եւ F-16-ի վրա, այդ օդանավերի վրա ԱՄՆ-ում իհարկե դեռ ոչ, քանի որ դա process-ը բավականին երկար է, եթե դու փորձում ես մեծ արդյունաբերության մեջ ինչ-որ բան փոխես, այնտեղ արդեն բնական է այդ process-ը պարզապես շատ երկար է, դա հիմա պատմել ներկայացնել կլինի դժվար, բայց ես գիտեմ բավականին այլ ընկերություններ Չինաստանում եւ այլ երկրներում, որտեղ դա կիրառվում է, այո։ Եվ հպարտությամբ կարող ենք ասել, որ այդ համակարգի այդ գյուտի հեղինակը հայուհի է, Նաիրա Հովակիմյանը։ Ես իրականում աշխատել եմ իմ թիմով, ասեմ, որ մենակ ես եմ, դա ավելորդ մեծամտություն կլինի մի գուցե, քանի որ ես ունեմ ասպիրանտներ և գիտաշխատողներ, և գիրքը գրել եմ իրականում եմ չինացի գիտաշխատողի հետ, և բոլոր այդտեղ համագործակցում են, համատեղ աշխատում են, բոլորի մտքերը, ես ղեկավարել եմ այդ աշխատանքը մեծ խմբով, չգիտեմ, իհարկե ես իմ մասը ունեմ, բայց վերցնել, ասել ես արեցիների, այդպես աշխարհում ընդունված չէ։ Գեցեք, ես հիշեցնեմ, որ իմ զրուցակիցը ավարտել է Մայրբուհի մեխանիկա-մաթեմատիկական ֆակուլտետը, ավարտելով այն գերազանցության դիպլոմով, շարունակել է իր ուսումը նաև Մոսկվայում, այնուհետև ճանապարհատարել է դեպի Եվրոպա, Ֆրանսիա, Գերմանիա, այնուհետև Իսրայել, նույնիսկ Ճապոնիա, դե իսկ 2008 թվականից նա հայտնվեց Ամերիկայի Միացյալ Նահանգներում, Ուրբանում և Շամպեյնում, Իլինոյսի համալսարանը Նաիրային իր մոտ հրավիրեց, որտեղ նա աշխատում է մինչ այսօր, եւ այստեղ պետք է հարցնեմ ձեզ նաեւ այդ ճանապարհի, այդ հա մասնագիտական կարիերայի այդ ճանապարհին ինչ դժվարությունների հանդիպեցիք, եւ վերջո այ շատերն ասում են ամերիկյան կրթության եւ առհասարակ Եվրոպայում ստացած կրթության տարբերությունների մասին, այ դուք ինչ դժվարությունների հանդիպեցիք։ 98-ից եմ Ամերիկայում, ոչ թե 2008-ից։ Դե արդեն հիմնական որպես աշխատանքի ես նկատի ունեմ, հա մասնավոր, այդ ոչ մասնավոր, ահա 98-ին գնացի Ջորջիայի նահանգ որպես visiting scientist, Georgia Institute of Technology, իսկ 2003-ին ինձ հաջողվեց պրոֆեսոր դառնալ Վիրջինիայի համալսարանում, իսկ 2008-ին տեղափոխվեցի արդեն Իլինոյսի համալսարան։ Դժվարությունները շատ են, երբ գնում ես Ամերիկա,
թվում է, թե ինչ միջայց սովորել ես, կարծես թե արժեք չունի։ Ու կասեմ հիմնականում ոչ թե արժեք չունի որպես գիտելիք, գիտելիքը իհարկե միշտ էլ արժեքավոր է։ Պարզապես փորձը գիտելիքը տեղ հասցնելու միշտ թերի է թվում, որովհետև Ամերիկայում խիստ կարևորվում է խնդրի դրվածքը։ Այսինքն, եթե մենք Երևանում, Հայաստանում կամ թեկուզ Մոսկվայում խնդիրը ձևակերպելուց երբևէ չենք լրջանում, թե ինչու ենք խնդիրը այդպես ձևակերպում, այդ խնդրի համար ով պետք է մտահոգվի, որտեղ է այդ խնդիրը կարևորվում և ում պետք է դա ծառայի, ապա Ամերիկան քեզ ստիպում է շատ լուրջ մտածես այդ ամեն ինչի մասին։ Այսինքն միշտ պետք է ինքդ քեզ հաշիվ տաս, ինչ ես անում ում համար և դա ուր պետք է հասնի և ով պետք է դա ֆինանսավորի և այլն։ Այսինքն ես համասարանում պրոֆեսոր եմ, ես միշտ մտածում եմ հաջորդ գիտական ուղղությունը ինչպես պետք է զարգացնեմ, քանի որ այդ ուղղությունը զարգացնելու համար ես պետք է կարողանամ նախ գտնել երիտասարդ կադրեր, ովքեր հետաքրքրված են այդ ուղղությամբ պաշտպանել թեկնածուական կամ այդպես ասած դոկտորական ատենախոսությունները իրենց, երիտասարդ կադրեր, ովքեր կլինեն հետաքրքրված, ունենան մեծ հետաքրքրասիրություն այդ ուղղությամբ աշխատելու։ Եթե չկան նման մարդիկ, մենակ անհնար է ինչ-որ բան անել։ Եթե կան նման մարդիկ, ապա ով կֆինանսավորի։ Եթե ես հասկանում եմ, որ օրինակ NASA-ն դա չի ֆինանսավորի, ապա դա կֆինանսավորվի արդյոք ռազմային ուժերի կողմից, կֆինանսավորվի արդյոք դա գիտական այլ կառույցների կողմից և այլն։ Փորձում եմ հասկանալ, որ կֆինանսավորի, և հետո փորձում եմ մտածել, դա եթե ես վերեմացում գրանտի և ուղարկում եմ ինչ-որ մի տեղ, ապա նրանց շահերը ինչպես են ներկայացվում այդ գիտական զարգացման մեջ, եթե NASA-ն եմ ուղարկում, այլ ձևով եմ ներկայացվում, եթե ուղարկում եմ, ասենք, ռազմային ուժերին, ռազմաօդային ուժերին, ուրիշ ձևով եմ ներկայացվում և այլն։ Այդ ներկայացումը ապահովելուց հետո, երբ ֆինանսավորումը գալիս է և աշխատում եմ, ասենք, ասպիրանտի հետ, արդեն գիտեմ, որ կոնֆերանսներում պետք է այդ ասպիրանտի հոդվածները տպվեն, որպեսզի այդ ասպիրանտը ավարտելու ունենա այն աշխատանքը, ինչի մասին ինքը փոքրուց է երազել, չէ՞ որ նրա շահերն էլ պետք է սպասարկվեն։ Այսինքն այդտեղ և Հովանավորի շահերը պետք է սպասարկվեն, և երիտասարդ կադրերի, և համասարանի շահերը, և բոլորի, և այդ ամենի մեջ դու պետք է համոզված լինես, որ գիտությունը առաջ է գնում, չէ՞ որ ես էլ գիտնական եմ կոչվում օրվա վերջում, իմ ներկայությունը գիտության մեջ նույնպես պետք է ապահոված լինի ամենաարժանավայր ձևով։ Այդ բազմաթիվ դերերը ճիշտ խաղալը շատ կարևոր է, և Ամերիկայում համասարանում ես աշխատում, որը գիտության օջախն է հիմնական, այնտեղ գիտությունը զարգանում է համասարաններում, ոչ թե առանձին ակադեմիական համակարգում, ինչպես այստեղ է, դու ունես պատասխանատվության բազմաթիվ դերեր, և այդ բոլոր դերերը պետք է կարողանաս ճիշտ համակցել, և ի դեպ դա ամենաճիշտ ձևն է, քանի որ այդ դեպքում աշխատում ես մի հատ համակարգային մոտեցումով, համապարփակ ձևով, և երբ դու այդ համակարգային մոտեցումը ճիշտ ըմբռնում ես, ճիշտ ընկալում ես և ճիշտ ձևով նրա մեջ կոդերը խաղում ես, զգում ես, որ դա շատ ճիշտ համակարգ է և ինքը երբեք չի փլուզվում, բայց դու պետք է կոդերը ճիշտ խաղաս, երբեք չպետք է շահագործես քո հնարավորությունները, քո դիրքը, երբեք չպետք է գտնես, օրինակ դու ուսանողին կարող ես հրամայել, պետք է միշտ կարողանաս ինքդ քո ուսանողից այնքան սովորել, որքան ինքն է քեզնից սովորում։ Նրբություններ կան բավականին, որ պետք է կարողանաս այդ բոլոր նրբություններին ճիշտ տիրապետել։ Ես գտնում եմ, որ ես այսօր իմ ուսանողներից ավելին եմ սովորում, քան իրենք ինձնից, երևի թե դա այստեղ շատերը դժվար կհասկանան, բայց իրականությունը դա է, այսօր նրանք են երիտասարդները, և այսօր մենք աշխատում ենք էքսպոնենցիալ տեխնոլոգիաների դարաշրջանում, իսկ դա նշանակում է, որ այսօր դուրս եկող ցանկացած նորություն կարող է մի քանի ամսվա մեջ այնպիսի զարգացում ապրել, որ իմ համար դժվար կլինի դրանց հետևից վազել, իսկ ջահելները դա շատ արագ են ընկալում ու ընբռնում,
Եթե նրանք դա կարող են դրա հետևից շատ արագ վազել, իսկ ես կարող եմ իմ կյանքի փորձով իրենց ճիշտ ուղղել եւ կարող եմ տարբեր գիտական ուղղություններ ճիշտ համադրելով ճիշտ տեսլական մշակել եւ ճիշտ ռազմավարություն, ես կարող եմ նրանցից սովորել այն, ինչ նրանք ինձ կարող են բերել իրենց արագ ընկալմամբ տարբեր հավելվածների միջոցով, իսկ ես իմ կյանքի հասունության փորձով կարող եմ այդ ճիշտ ռազմավարությունը մշակել։ Մի խոսքով համագործակցել երիտասարդների հետ եւ նրանցից սովորել, ինձ թվում է դա այն է, ինչով ես այսօր կարողանում եմ բավականին մեծ քանակությամբ երիտասարդներ ընդգրկել իմ խմբի մեջ։ Ես ունեմ 30-ից ավելի երիտասարդների խումբ, որտեղ կա 4 գիտաշխատող, 18 ասպիրանտ եւ բավականին Բավականին մեծ խումբ է։ Ես նաև նշեմ, ռադիոլսողներին տեղեկացնեմ, որ իմ զրուցակիցը նաև 250-ից ավել գիտական հրապարակումների հեղինակ է, ապրելով եւ աշխատելով Ամերիկայի Միացյալ Նահանգներում, կապը մշտապես պահում եք Հայաստանի հետ, այստեղ եւս ձեր փորձով կիսում եք այստեղ ուսանողության հետ։ Այ ասում են, գիտությունը այն բանալին է, որով հնարավոր է բացել բոլոր տեսակի փակդառները։ Այսօր ցավոք մեր երկրի առջև այս հետ պատերազմյան իրավիճակում բազմաթիվ են փակդառները, եւ կարելի ասել, որ ելքերը դժվարությամբ ենք փորձում գտնել։ Նման իրավիճակում որն է հայ գիտնականի դերը ըստ ձեզ։ Ինչ կապ ունի հայ գիտնականը։ Դե բնականաբար առաջին հերթին մեր հայրենակիցները պետք է զբաղվեն մեր երկրի շենացմամբ եւ բոլորս միահամուռ, հա, ձեռքի բռնած, անկախ նրանից, թե որտեղ է բնակվում գիտնականը, միևնույնն է, եթե նա հայ է, նա առաջին հերթին ձեր օգնության ձեռք մեկնում է իր հայրենիքին, բնականը։ Ես միշտ պատրաստ եմ խորհրդատվությամբ եւ համագործակցելով աշխատել բոլոր խմբերի հետ, ովքեր կցանկանան իմ հետ աշխատել։ Ես միշտ ասել եմ, ասում եմ եւ ելի կասեմ, եթե Հայաստանում կան խմբեր, երիտասարդների խմբեր լինեն խմբեր, ովքեր ունեն թեկուզ փորձված ղեկավարներ, ովքեր կցանկանան իմ հետ աշխատել, համագործակցել, միշտ պատրաստ եմ նրանց ուղղել, ուղղորդել, ընդգրկել մեր գիտական աշխատանքների մեջ։ Պարզապես նրանք պետք է դիմեն, գրեն, միանան մեր խմբի, մեր քննարկումներին եւ խնդիր չեմ տեսնում, որովհետեւ մեր հետ շատ տարբեր խմբեր են աշխատում Գերմանիայից, Բրազիլիայից, Չինաստանից, տարբեր տեղերից։ Մեր խմբի շատ տարբեր խմբեր են միանում աշխարհի տարբեր մասերից, եւ նույն ձեւով Հայաստանից կարող են մեր հետ շատ խմբեր միանալ։ Ես պատրաստ եմ հաճույքով բոլորի հետ աշխատել։ Լավ, իսկ այ ըստ ձեզ որն է այս փակուղին, հա, ստեղծված փակուղում ելք փնտրելու ճանապարհը եւ այ գիտնականի դերը որն է այն ամենայնիվ։ Իմ դերը ինեկատիվն է։ Իդեմս ձեզ նաև Հայաստանի ձեր գործընկերների։ Ինձ թվում է պետք է աշխատել համառորեն։ Գիտեք, մեր հայտնի արտահայտություն կա, ասում են, սատանան այնքան վախենալու չի, ինչքան ինքը թվում է։ Ինձ թվում է, ես շատ հաճախ զգում եմ, որ երբեմն մարդկանց մոտ վախ կա, որ երևի դրսում այնքան շատ է գիտական առաջընթացը, որ դրա հետևից հասնել հնարավոր չի։ Ինձ թվում է հնարավոր է, պարզապես պետք է աշխատել, գիշեր ցերել, կանդաթար եւ հավատալ, որ հնարավոր է հասնել։ Սատանան այդքան վախենալու չի, այդ պետք է օպտիմիզմ ունենալ այդ հարցում եւ անդադար աշխատել։ Գիտեք, իդեաները այդքան շատ չեն իրական։ Իրականում, երբ որ սկսում ես կարդալ հոդվածները եւ ինչ որ մի բարդույթ հաղթահարել, զգում ես, որ իդեաները այդքան շատ չեն, իդեաները քիչ են իրականում, պարզապես իդեաների շուրջ կատարված աշխատանքներն են շատ։ Եթե որ մի քանի աշխատանքների միջով գնում ես, զգում ես, որ նույն իդեայի շուրջ տարբեր աշխատանքներ են արվել, եւ արդեն մի քանիսը դրանից հաղթահարելուց հետո մյուսները դառնում է ինչ որ չափով արդեն ավելի ընկալելի, ու այդ առումով ավելի դյուրին կդառնա, եթե մարդիկ հավատով մոտենան։
Արցախյան երկրորդ պատերազմից հետո Հայաստանում ամենակնարկվող հարցերից մեկը անօթաչու թռչող սարքերի եւ այլ տեխնոլոգիական զինատեսակների անհրաժեշտությունն է։ Այ ըստ ձեզ արդյոք Հայաստանը շանս ունի այդ նորագույն սարքավորումները եւ զենքերը նախագծելու արտադրել հենց այստեղ։ Հարցը սուղում է մի մարդու, ով ծանոթ է մեր երկրի գիտական ներուժին, այ ինչ կասեք, շատ մտապակայում ենք ի վերջո կունենանք այդ անօթաչուները թե ոչ։ Ինչ թվում է կունենանք, եւ երկու տարում կունենանք բավականին լավ մակարդակ։ Եվ քանի որ դուք հաջողության նոտայի հյուրն եք, մի մարդ, ով փայլուն գիտական կարիերա է կերտել, հաջողությունը ձեզ համար ինչից է միահյուսվում։ Ինչ այն ձեզ համար, ձեր հաջողության բանաձևը, որպես հայտնի գիտնական։ Անդադար աշխատանքն է եւ անդադար աշխատանքը եւ չմեծամտանալը։ Միշտ պետք է համեստ մնալ։ Չգիտեմ, երևի թե այդ բառը ասելու մեջ արդեն երևի թե մի փոքր մեծամտություն կա, բայց պետք է անդադար աշխատել եւ միշտ սովորել ընկալել, միշտ լսել, մարդկանց պետք է միշտ լսել։ Ես միշտ լսում եմ, չգիտեմ, ես անդադար լսում եմ, ինչպես ասեցի, ուսանողներից էլ փորձում եմ անդադար սովորել։ Իսկ ինչ դեր ունի այդ ամենի մեջ երջանկությունը ձեզ համար։ Երջանկությունը դա հասկացված լինելն է։ Ներդաշնակ եք այսօր ձեր միջավայրում, ձեր աշխատանքում։ Իհարկե։ Եվ յուրաքանչյուր գիտնական, ինչպես դուք նշեցիք, ունի իր նախընտրած ճանապարհը, իր նախագծած ճանապարհը, այ մաթեմատիկոսների համար արդյոք ամենը պլանավորված է թե ոչ, եւ ուր է տանում ձեր ճանապարհը, ունենալով մեջքի հետևում նմանատիպ բազմաթիվ հաջողություններ գիտական ասպարեզում։ Ուր է տանում իմ ընտրած ճանապարհը։ Գիտեք, ճանապարհը դա ինձ թվում է կարևորը ոչ թե նպատակակետն է, այլ կարևորը ճանապարհն է հենց ինքը, որ այդ ճանապարհի մեջ ամեն օր կան ինչ-որ փոքրիկ հայտնաբերություններ, փոքրիկ discoveries, որ ասում են անգլերեն, հայտնաբերում ենք ինչ-որ փոքրիկ հետաքրքրություններ, խնդիրներ են, որոնք լուծվում են, մարդկային հարաբերություններ են, որոնք հաճելի են, ընկերական շփումներ են, որոնք հաճելի են, եւ այդ բաց մտքով աշխարհի հետ շփվելը, որ ամենտեղ կա լավը եւ ամենտեղ պետք է գնալ բաց մտքով եւ շփվել բոլորի հետ հավասարապես, ես ինձ միշտ համարում եմ, այսպես ասած, աշխարհի քաղաքացի հայկական ծագումով, եւ կարողանում եմ թերևս իմ այդ բազմազան խմբում, որտեղ կան, մի օր հաշվեցինք 18 տարբեր լեզուներով խոսացող ասպիրանտներ, մենք լեզուների գրատախտակ ունենք, եւ չգիտեմ, շատ ներդաշնակ ենք ապրում, երբեք կոնֆլիկտ չենք ունենում, եւ դա կարծես թե իրենց ներկայացնում է մի փոքր երջանկություն։ Շնորհակալ եմ, հաջողություններ եմ ուզում ձեզ մաղթել ձեր հետագա աշխատանքում։ Ես հիշեցնեմ, հաջողության նոտայի այսօրվա հերոսուհին Ամերիկայի Միացյալ Նահանգներում ապրող հայազգի հայտնի գիտնական մաթեմատիկոս դոկտոր պրոֆեսոր Նաիրա Հովակիմյանն էր։ Շնորհակալ եմ։ Հաջողության նոտաները ուղիղ եթերում, ձեզ հետ Տիգրան Հարությունյանն էր, կհանդիպենք։